Հայոց ազգագրության թանգարանը սարդարապատում ցուցադրում է Արցախյան առաջին ազատամարտման մահացած Արծիվ 13 ջոկատի մասին պատմող փաստաբավերագրական նյութերը։ Արծիվ 13-ը բանակի կազմավորման ակունքներում է եղել, ձևավորվել է 1989 թվականին։ 89-ից արդեն նրանց մարտական ուղին սկսվել է Երասխավանի ճակատամարտում, հետո հյուսիսային հատվածում Հայաստանի Տավուշի ինքնապաշտպանական, Սյունիքի ինքնապաշտպանական մարտերին են մասնակցել, ապա հիմնականում Հադրութում, Բերձորում եւ Մարտակերտում պաշտպանողական եւ ազատագրական մարտեր են վարել մինչեւ 92 թվականի հունիսի 29-ը։ Ջոկատից երկուսը հրամանատար Ռուբի Գեղոյանն ու Սերգեյ Ավետիսյանը զոհվել են, մնացածը համարվում են անհետ կորած։ Այնինչ մնացել է արխիվներից գիտաշխատող Արտակ Մկրտչյանը հավաքել իմի է բերել ու տրամադրել ազգագրության թանգարանին։ Հավաքածուն հարստացրել է նաև կինոբեմադրիչ Կարեն Գևորքյանը, նվիրելով ավելի քան 350 լուսանկար։ Կոնկրետ այստեղ դուք տեսնում եք կերպարներ, զինամթեր, և նաև շատ կարևոր են իհարկե Արցախյան պատերազմի սկիզբը, և հենց մեր թանգարանում պահպանվում են 1988-ին նկարված ցուցապաստառներ։ Փորձել ենք հենց այս ցուցադրությամբ ցույց տալ, թե որ փուլից ուր է հասել և դեռ ինչ հնարավորություններից պետք է օգտվի ապագայում։ Որոշ իրեր էլ ընտանիքներից են հասել թանգարան, Այվազ Թարվերդյանի այրին հեշտ չի բաժանվել իր համար այդքան թանկ մասունքներից։ Շատ դժվար էր, 30 տարի սրբորեն պահել եմ իմ տան գլխավորը, իր կյանքը չի խնայել հանուն հայրենիքի։ Մենք հպարտություն ենք ապրում, շատ մեծ էր կորուստը, բայց հիմա հպարտությունն է մեծ։ Կռիվը կռիվ, հումորն ու կատակն էլ անպակաս է եղել։ Ասում են արտիվներից Գագիկ Գևորքյան այնքան ցածրահասակ էր, որ ուսին գցած ավտոմատի խզակոթը քսվել է գետնին, քայլելիս հետագից թողել։ Սադյան Գարլիկն ասաց. Գագը, որ ուզում են քեզի մանգան գտնեն, գիտեք, ոնց են կարողանում գտնեն, ասաց, ոնց։ Ասաց, դե զենքը, որ քցում ես ուսիդ, այդ հետևիցը տեղ են թողնում, հետագից աթոնում, ասպա այդ ձևը կարողանում են քեզի գտնել։ Զինված ուժերն առանց գեղեցիկ սերը այլևս հնարավոր չէ պատկերացնել։ Կարծրատիպեր կոտրած կանայք զինվորական են դառնում հայրենիքին ծառայելու հստակ գիտակցումով։ Հայրս ինձ առաջ է եղել, ես մանկուց տեսել եմ համազգեստը, մանկուց ոգեշնչվել եմ հայրենասիրությամբ, դասիրակվել եմ, որպեսզի լինեմ հայրենասեր մարդ, հայրենիքին նվիրված, հայրենիքին օգտակար մարդ։ Արծիվների շատերի դուստրերը ևս ծառայում են բանակում, ինչպես իրենց հայրերը, նրանք նույնպես ամուր կանգնած են հայրենիքի թիկունքին։ Հայկ Պետրոսյան, Լուրեր։